Ամեդովնա, որին նստացրեցին նախորդ ընտրություններից առաջ, այսինքն ինքը արդեն 5 տարի մոտ նստած է բանտում, Եվրոդատարանը արդեն մի քանի վճիռ է կայացրել, որ Իլգար Մամեդովի այդ ֆալսիֆիկացված իսկապես շատ անհեթեթ գործային իրականում հարուցել իր դեմ, պետք է բաց թողել, ազատել հրատապ կարգով, բնականաբար Եվրոդատարանի որոշումը չի իրականացվում Ադրբեջանի իշխանությունների կողմից, եւ ես կարծում եմ, որ Իլգարը այս ընտրություններն էլ կանցնի, նոր իրան արդեն բաց կթողան երևի համաներումով։ Արդեն պայմանավորվածություններ ձեռք են բերվել, որ նա ազատ է արձակվելու, ընդամենը խնդիրը պայմաններն ու ժամանակահատվածն է։ Ու դա էլ մի վարկածներից մեկը, որ ընտրությունները փոխել են առաջ, որ ընտրություններից հետո ազատ արձակվի Իլգար Մամեդովը, որտեղ հավանաբար մինչև այս տարվա վերջ նա դուրս կգա։